Bore vze zbore kamner, yeterum noriz gdik showna. Esor va teman parav bidza mi khoskov sents iravichakne. Gnatsin karach. Ara erku bidza iraret khosmen es meke mekin asma. Kya valut? Et chishta vor asmen 70-its eto gyotutyun, bozutyun, hashiv cheli. Ha deli tuzen asmeli. Asma te vor tensanat farra voritsat kunem. Ալա ուրեմ լողի պարապմունքները ալում, միատ տատին ստացես լողը նայեմ ու բարձր գորում, ասմա չէ, չէ, թույլ ատենս չի լի, շնչարությունը տեղը չի ասմա, ճիշտ շարժումները չի անում, որս տնուրենը գժված ասմա, տատի տենց որ ճորը խոսում ես ասմա, դու տենց լողից վաբշե գաղափար ունես, ես տատին գժվումը հանում է, թե իրեն վրիս քցկումը բասերինը մի շնչով ծծծծ լողալով ես ծերից են ծերը ֆռում հետա գալի, տնուրենը գժվում է էլի ոչ շշկրվում ասում է, տատիս դու աշկես լողի չեմպիոն ես, հա եղե ոնց որ ջայլ վախտերը, մտո չի այ պալա ճանեն ջայլ վախտերս բենետիկ 30 տարի պուտանկա եմ աշխատե։ Հալ ես ազգային ժողովում ոպշում նյատ հավաքարար տատի զուգարար նա մաքրում ու կլրտում այլի սաղին խերմը, սմտո ձեր տիրոշները կունեմ, ոչ երկիրն եք կարում կարավարեք, ոչ է ձեր կլիրը։ Հալ ես շների են որրի կունվելու սեզոն նալնում, ոպշում նյատ պարավ կնիկ էլ էք շունա ունենում, էլ չգիտի ինչ անի, ոնց անի, ես շան վրա բրնում սալյարկը ես թորը հարցնում ասում է, տատի հետ ինչ ես անում, մա հեչ պալա ջան, շան սալյարկ եմ պրծել է, զապրավկա եմ անում, հաջորդ օր ես թորը ելնում է, դու ստենում է իրան շունը մի հատ որձ շան հետ, ոպշում կցվել են իրար, տենում է տենց իրար որի կպած են բան, կարիս է վազելով տուն տատուն ասում է, տատի մեր շան սալյարկ եմ պրծել է, այնա բուքսիր եմ բերում, տատը թորնուհուն ուղարկում է գոմ, որ կովին կթի, այս թորը մտնում է գոմ ու ծծրած ես կովին կթում հլում է դուս երկու րոպեում ես տատ ասում է, բալա ջան, հիմա ես չասկցա, դու ուսուս չույ ես քաղաքում աշխատում, թե ինչ, տատին չդիմացավ ու ասեց, բալա մեր վաղթ այդքան բոզ չկար, այսքան բոզի տղա ուր դուց է լավ, արա բիձեն էդ մնդ քաձը վեկալում ասում է, պտի ծծես, ասում է, աշչկը պապի ջան, խողին մնդ, ասում է, բայց իմ տակտիկակ պտի ծծես, ասում է, էդի որն ասում է, այսա կետանք կիմանաս, արա էդ ունեմ ոպշում բիձեն պրաստինը պրում է տակը պարկում ես քաձը սկսում է ծծել, ասում է, քաշա լավ, քաշա թող ունեմ, լավը տայ ագարկա, պրոստին մտա որս թող, ես թորը հա պապու ներվերն ուտում է, հա ներվերն ասնում ես պապը կժվում ասում է, որ ես որ իման այդ ու սենց ղղպի տղա էրելնելու, ներդ որ հաղի էր ձերս կթոլ էի պացի մեջիս կեզի կխոն էի կտոյ կետին կոս էի կնոք ունեմ լավի տերան։ Արա երկու բիձա ֆերմայի կողով անցնելուց են ելնում, տենում են էլի կովի կթող ապարատներից է դրած, ես մի բիձեն ասում է, գյալը մեր հատ էթան կլիրը ստենեմ մեջը թու լավ քաշա ծծա, ասում է, մեկը մուֆտաբանը, ասում է, քել արջկը, ասում է, տե դու էդ վիկլուչածել կմի ասնես, ես էթում կլիրը կոխումը մեջ ես վիկլուչածելը մի ասնում, արա մի ռոպե, երկու ռոպե, երեք ռոպե մեկ է գորումը, գյա անջտա, անջտա, մերը անջտա, մեկ ես ինձ անք, ասում է, գյա վալո դիմալ անջտեն, վրեն գրուկա չուրի 5 լիտր չքաշա չի անջտվում, մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ պաղը։